Ալավերդում Շամարտի դպրոցի հիմնանորոգման ծրագիրն իրականացվում է Հայաստանի զարգացման հիմնադրամի ներդրումներով, որը կազմում է 72 միլիոն դրամ։ Հիմնանորոգման աշխատանքները մեկնարկել են 2016 թվականի սեպտեմբերին։ Աշխատանքներն իրականացնում է Սպիտակի Մյուս Սիսակյան սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությունը։ Շամարտի դպրոցի շենքի հիմնանորոգումը նախատեսվում է ավարտել հունիսի վերջին։ Նախատեսված է մինչև հունիս ամսի վերջ ավարտել ամբողջ աշխատանքը։ Հիմի արդեն անցել են ներքին արդարման աշխատանքներ, այսինքն ներքման աշխատանքներ են գնում, այսինքն դռներ են տեղադրվում, այդ աշխատանքներն են կատարվում, դրսի շինարական աշխատանքները կարելի ասել ավարտված են։ Դպրոցինքից կառուցվել է նոր շինություն, որը թույլ կտա ունենալ ավելի շատ սենյակներ, հանդերձարաններ, հիմնանորոգման աշխատանքների որակի վերահսկողությունը քաղաքապետարանի քաղաքաշինության բաժնի ուշադրության կենտրոնում է։ Ժամանակ առ ժամանակ ինքս այցելում եմ, երեկել եմ այցելել, նայել եմ ոնց են ընթանում աշխատանքները, իհարկե ունենք հատուկ մասնագետ, ով հետևում է բացի են տեխնիկական հսկողը, ով ամենօրյա հետևում, մեր մասնագետներն էլ են պարբերաբար շաբաթը 2-3 անգամ այցելում են, նայում են ընթացքը շինարարության, համաձայն նախագծի արվում, ինչ աշխատանքներ է, որ փուլում է, իհարկե մեր ամենօրյա ուշադրության կենտրոնում է, ու համոզված ենք, որ այդ ժամկետները, որը նախատեսած է նախագծով, կիրականացնեն այդ աշխատանքները։ Շինարական աշխատանքներում ընդգրկված են ինչպես Սպիտակ ու Գյումրի քաղաքների բնակիչներ, այնպես էլ ալավերցիներ։ Շինարարները խոստանում են, որ շինարարության ավարտին ալավերցի միջները կմարզվեն գեղեցիկ ու հարմարավետ պայմաններում։ Շատ հոյակապ շինարարներ են, լավ ընտիր, գործը լավ է, բոլոր երեխաներն էլ շատ հաճելի կմասնակցեն այս սպորտային համալիրից և գոհ կլինեն բոլոր մեր շինարարական աշխատանքներից։ Հիմնանորոգված մարզական կառույցը շահագործման կհանձնվի սեպտեմբերից։ Մերի Կոլոլյան, Արման Տիտանյան, Լուրեր։